Ինչ վերաբերվում է իմ հայտարարությանը, ես տեսա, որ ամենատարբեր մեկնաբանություններ կան, եթե զգացել եք, իմ այդ հայտարարության մեջ սպառնալիքի որևէ էլեմենտ չկա, որովհետև ես խոսում եմ, ես չեմ ասում, ես խոստանում եմ կամ ես ասում եմ, ես վախենում եմ, որ այդպես տեղի կունենա։ Ինչու եմ վախենում, որովհետև կարծում եմ, որ որով ձեր նշած անձը այն խոստումները, որ տվել է որոշ շրջանակների, որոնք նաև Հայաստանից դուրս գտնվող որոշ շրջանակների, որոնք որոշակի բան ունեն, լծակներ ունեն նաև իր ունեցվածքի վրա, ակնհայտ է, որ ինքը իր ստանձնած պարտավորությունները չի կատարելու եւ ակնհայտ է, որ այդ ամբողջ ունեցվածքը իր ձեռքից վերցվելու է։ Եւ ես դրա համար շատ ցավում եմ, որովհետեւ չի ուզենա, որ որևէ տեղ հայկական համարվող որևէ կապիտալ զրոյացվեր։ Չեմ կարող ասել։ Չեմ կարող ասել։ Թող ինքը ասի։ Համեն դեպս ես ուրիշների խոստումները հանրության ներկայացնող սուբյեկտը չեմ։ Դրա համար կան սուբյեկտներ, թող իրենք պարզաբանեն, ում ինչ են խոստացել, ում առաջ ինչ են պարտավորվել, ում ինչ են հավաստիացրել եւ այլն եւ այդպես շարունակ։ Դա մեզ հետ կապ չունի։ Մենք մեր պրոցեսները թափանցիկ կերպով, որը էլի այս կոնտեքստի հետ կապ չունի, դուք գիտեք, նաև Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության պատմությունը, որը հիմա ըստ էության պետականացված է դե ֆակտո եւ դե յուրեն էլ տեղի կունենա, բայց դա արվել է այդ թվում Հայաստանի սպառողների պահանջով։ Ես ուզում եմ հիշեցնել ձեզ, ես դրա մասին տասնյակ անգամ խոսել ենք եւ տասնյակ անգամներով աշխատանքային կարգով մենք զգուշացրել ենք, որ այսպես չի շարունակվելու։ Դա տևել է տարիներ եւ կայացվել է որոշում։ Հիմա Հայաստանի էլեկտրական ցանցերը Հայաստանի կառավարության, պետության, տիրապետության ներքո են եւ կշարունակեն այդպիսին լինել։ Եւ մեր պլանը, էլի եմ ասում, որովհետեւ իրավական ընթացակարգեր կան, ես այսպես ասած իմ տեսադաշտում գտնվող հատվածը կարող եմ մեկնաբանել, որ մեր լավագույն նպատակադրումն է, որ այն դե յուրե արձանագրվի որպես Հայաստանի Հանրապետության սեփականություն եւ մենք միջազգային թափանցիկ մրցույթով հրավիրենք հնարավոր ամենաարդյունավետ եւ ամենապրոֆեսիոնալ կառավարչին, որպեսզի նա Հայաստանի էլեկտրական ցանցերը կառավարի այնպես, որպեսզի Հայաստանի սպառողների շահերը պաշտպանվեն եւ ոչ թե կառավարվի այնպես, որ մեր սպառողների հաշվին բանկերից տոկոսներով վարկեր վերցվեն եւ իրար միջև հարազատների, բարեկամների միջև բաշխվեն եւ Հայաստանի ընդհուպ զորամասերի եւ պետական մարմինների վրա հավելագրումներ անեն էլեկտրական հոսանքի, խնայելով որոշ լրագրողների։